Ավետ Բարսեղյանը սրտի տանիքներով հաղորդաշարի ընթացքում խոսել էր ամենատարբեր թեմաների մասին հետաքրքիր անդրադարձերով։ Star News-ը ներկայացնում է հետաքրքիր մանրամասները։ Ավետը խոսելով իր քաղաքական հայացքների եւ մեծամասնության կարծիքը չկիսելու ու հանրության արձագանքի մասին նշել էր. Սկզբում շատ վախենալու էր, որովհետեւ ազգաբնակչության մի մասը մի բան է ուզում քո սիրտն ու հոգին ասում է, չէ, դա սխալ է։ Վախենալու էր, որովհետեւ այդ անեծքների բունը ու երեխայիդ տրտելու պրոցեսը, ոնց իրենք են պատկերացնում, մեռած հորը հեքիաթային իրականությունից է։ Ու ես ձերբազատվեցի սիրված լինելու ամենավտանգավոր կետից, որ չապրես ուրիշների համար։ Խոսելով մայրիկի եւ քույրիկի հետ հարաբերությունների ու նրանց տված դաստիարակության մասին, Ավետը պատմել էր. «Մենք տեղ չունեինք դուռը շղկցնելու, ամեն ինչ լուծվում էր այդտեղ, ղզիկ չես կարող մեծանալ, բացի այդ ծնողներս այնքան ցիվիլ էին բաժանված, հորս ներազդեցությունն էլ կար, գնալ գալն էլ կար, այսինքն մենք չենք եղել տարանջատված կամ նեղացած, բայց իհարկե ամուսնալուծված լինել Stresse. Փոքր տարիքում ամաչում էի մեր տուն կանչել, որովհետև ստիեն կաչուն էինք, դրա ծեր երկու թախտ ու վերջ, ամոթի այդ բոլոր ընկճախտերը կան, այնինչ եղել է իմ կյանքում դրա պատճառով ու շնորհիվ է, մենք բոլորս երազում էինք, որ մայրս ամուսնանար, բայց չամուսնացավ, ես փոքրուց միշտ էլ ասել եմ, ազգուշս, դու իրավունք չունես մենակ մնալ, բայց այնպես ստացվեց, որ ինքը չուզեց ամուսին ունենալ»։ Կին տղամարդ հարաբերությունների մասին խոսելիս էլ Ավետը նշել էր. «Սիրելով հեռացել եմ, սիրելով հեռացել են, ու բոլորին շնորհակալ եմ, որ վերջում եղավ իմ կյանքում այն, ինչ որ ճակատագրորեն պետք է լիներ. Ես միշտ նույն դեբիլն եմ եղել, սիրել, տրվել մինչև վերջ, այդ սիրո մեջ միտեղ կա զոհասեղանի պես, ես միշտ գնացել, խփվել ու պարկել եմ. Վերջին հարաբերություններս շատ սխալ հարաբերություններ էին մինչև ամուսնանալս, դա այն դեպքն էր, որ սեր էլ չկար, ես իմ ուղեղի մեջ այնպես եմ դրել, որ իրենք են ինձ թողել»։ Սեղանն եմ, սիրով հրավիրում եմ ձեզ այս առաջկա 30 րոպեներն անցկացնենք միասին։ Ժորգ Հոսակյանը և Վաս Չարենցն այսօր տաղանդերի տաղավարում են, մարդիկ, ովքեր ձեզ հայտնի են ԵԳԸ-ից, մենք ունենք առիթ Վաս Չարենցին շնորհավորելու գեղեցիկ դարձյալ սիրո մասին կոչվող գրքի լույս աշխարհ գալու կապակցությամբ Մարկ Արենի հետ միասին եք ստեղծել։ Ժորժ ջան, բարի երեկո։ Վարս ջան, բարի երեկո։ Ո՞նց եք։ Լավ, շնորհակալ։ Ամեն ինչ լավ է։ Գեցեք։ Վարսից սկսենք, Ժորժ ջան, ասես մեզ սա ինչ գիրք է, ողջունում ենք բոլորից։ Դարձյալ սիրո մասին գիրք է, գեղարվեստական գիրք է Գյանի և Ռուբեն Սևակի սիրո պատմությունը 1992 թվականից մինչև 15-ական ժամանակահատվածը։ Շատ գեղեցիկ կատարյալ սիրո պատմությունը։ Միասին եք գրելը, թե Միասին ենք գրել, մեծ աշխատանք եմ կատարել ես, բայց մտահաղացումը եղել է Մարկ Արենին, չնայած մեծ աշխատանք ևս կատարել է Մարկ Արենը։ Մտահղացում, այսինքն արի գրենք այսպիսի բան, հետո մանրուքներով հավաքվել եք, ոնց է լինում։ Արի գրենք այսպիսի բան, առաջարկը ստացել եմ Մարկ Արենից։ Մարկ Արենից։ Հետո բանը մեծ աշխատանք ենք կատարել պատմությունը մշակելով, դրվակներ ա եղել, որ իմ իրերը չի եկել, հետո չեմ համաձայնվել, փոփոխությունները կատարել ա հիմնականում Մարկ Արենը, ինձ կասես դա հեշտ պրոցես, ինձ կխելագարում, եթե երբ գրելիս կամ մի բան գրելիս, ինձ ինչ անգամ շատ կայացած մարդու հետ այդ շունչը զգալը, եսը կողքթողնել, մեկ տարի ես եմ գրել, գիտեմ որքան համատար ենք աշխատել հիմնականում, ինքը հեշտ պրոցես ա, թե մարդուց պահանջում ա եսը մի քիչ են կողմ դնի, լսի, մի քիչ հարդ պրոցես չի, աշխատելը շատ հեշտ ա, ինքը շատ պոզիցիոնների գնացավ, այսինքն երբեք չի եղել, որ իմ կարծիքը չհամապատասխանեի նրա կարծիքին ու հա, քանչիներ ա հալածյուղի պես գնում, բայց եթե հետաքրքիր չի, չէ, հետաքրքիր, բայց եթե այնպես լիներ, որ ինքն գրածը չհավաներ կամ ասեր, դա երջերել ստեղ չերել ուզի, կամ ասեր, հնականաբար ես չէի շարունակի, ինքնա չէր համաձայնվի, շատ լավ։ Ժորժ ջան, քո կյանքում ինչ է տեղի ունեցել այս չտեսնվելու ընթացքին։ Հանարավոր մի բան, նույն է աշխատային կային, այսինքն ինչ-որ բան տպվել է, չի տպվել, չէ, համաղենակային գրքեր մեմ տպվել մի քանի, Տավուշ Արենի Տավուշ համաղենակային գրքում ընթացքում տպվել է մեր ԵԳԸ-ի գիրքը,
Սա վաճարկում է, արդեն։ Թանաք ունի ոտքերը, ես մենք ունեցել ենք այո անդրադարձ հանրային ռադիոյում։ Ես քանի գրքեր համագինակային։ Գիրքը վաճառվում է, շատ պրիմիտիվ հարցեր եմ ուզում տալ, այսինքն գիրք այսօր վաճառվում է, նորմալ մարդիկ գնում են, առնում են։ Եվ իրենց հետաքրքիր է, այդ շատ լավ է։ Բարեկամներ, անցնենք մեր արդեն բուն օրվան և լսենք ինչ գիր ունեն Ժոր Քոսակյանն ու Վարս։ Վարս ջան, ինձ միատ ասա, Վարս Չարենցը էդ էլ էր նորություն, թե ինձ էր, թե միշտ Վարս Չարենցը էր անում էր։ Վարս Խաչատրյան։ Բայց գիրքը որոշեցի, որ պետք է լինի Վարս Չարենցը։ Արդեն Վարս Սիրելի ամուսին է Չարենցը, ախա, նայ, ուրիշտ եղ եմ գնում, Չարենցը… Հանում էլ խնդիրներ է, Չարենցի անունով վերցնելու, հետո հարթեցրեց։ Հարթեց, շատ լավ, Ժորջան, սկսենք եզնից, լսենք տողըտ։ Գյուղը, գյուղը ուրախ էր գյուղը, բոքսը մի բահ էր, աշնան իր ծառի շվակը գահ էր, ամենքն իր արդար վաստակի տերն էր, իր ցանած արդի հասկի ընկերն էր, ամռանը գյուղը մեծ հյուրատուն էր, խարույկի բոցից կյանքը արթուն էր, ծառերի հովը սեղանատուն էր, կենաց ասողը մի իմաստուն էր, գլորվեց, գնացին ժամակարքերը, փոխվեց աշխարհքի բանն ու բարքերը, հին օրերն անցան, փոխվել է կյանքը, քչերն են տեսնում գյուղացու ջանքը, քչերն են գյուղի ճամփեքով գնում, քչերն են իրենց հին տանը մնում, գյուղի հովերում էլ երգող չկա, կենաց հասողին էլ լսող չկա, խոսեց այս մասին քեռի մուշեղը, գիտեր նա կյանքի ուղիղն ուշեղը, խոսեց այս մասին, խմեց տխրագին, գնաց ջրելու իր կանաչ այգին, գյուղը լեռնային պարիսպներ ուներ, այգին էր կանաչ ու լքվող տներ։ Ժորջան, շատ ցավոտ կողմ ես, չէ՞, բոլորիս հարազատ, բայց դեռ լուծում չգտնվող, որ գյուղի լքումը շատ ցավը։ Դրա լուծումը ոնց ես տեսնում, իսկ ինչ անի գյուղը, որ մնան, ինչն է, թե խնդիրը միշտ լավ ապրելու հետևից լավ կյանքի, բայց գյուղում ով մնան, այլ այդ հարցի պատասխանը ինքդ ոնց ես տեսնում, Ժորջ։ Քաղաքը պետք է այնպես անի, որ գյուղը ապրի, որովհետև գյուղը այնպես անում է, որ քաղաքը ապրի։ Իսկ հակառակ վեկտորը այդքան էլ չի։ Շնորհակալություն ես բանաստեղծության համար։ Վարս ջան, քեզ լսենք։ Ես սեր կբերեմ, քո արթնացումի շշուկը դառնամ երգեցիկներին, և քամունման հովերս թողնամ փարրեն ձեռքերիդ, իջնեմ ծանրացած կոպերը չոյեմ արևի շողով և առավոտվա համբույրը լինեմ շիկնած այտերիդ։ Իբրև ոսկեբոց ես պատուհանից քունը տայրեցի, և գուրգուրանքս որպես սիրող հայտ վայելքդ եղավ, աննոն փրճվանքս աչքերի տանցան ծովի խառնեցի, և արեկվա կամ մարմինը սիրով բջնանքս առավ, քո տակ ձեռքերը պահքամիներից մարմինը սատեց, առավ հույզերս անսանց որոտաց և դողդ եղավ, իմ այգաբացը քո մայրամուտի փեշերին փարվեց, մեր սիրախաղը վարագույրի պես երկնքից իջավ։ Սենց ուզում ես արդեն են վիճակում ենք ապրում, որ անկախ մեզնից, չէ, բանաստեղծությունից ուզում ես ինքը քո ներվը, նյարդը, բորբոքը կիսի, բայց ես էլ շատ կարևոր տեղա այս հարտոկոսանուց ուրիշ հատեղից, ու այս ենց մաքուր տալը, որ դա էլ ատերապիայի մաց, որ մենք էլ ենք գազազած, տողից ուզում ենք մեր այսօրվա նյարդը զգանք։ Մերսի Վարսջան։ Ձոր։ Ինչեր է տեսել Մերտան Հայելին։ Մերտան Հայելին ինչեր է տեսել, ինչեր է առել իր խոր գրկի մեջ, տեսել է անկեղծ ժպտացող մեկին, ով մնացել է տան հուշերի մեջ, ինչեր է տեսել Մերտան Հայելին, թե լաց, թե ծիծաղ, թե մանուկ ու ծեր, տեսել է պապիս հոգսը ուսերին, տեսել է թորին ժպտացող աչքեր, անգամ փակվել է Մերտան Հայելին, սավանով նրան լույսից են զրկել, գուցե լսել է այս ձեր Հայելին, երբ հրաժեշտի խոսքեր են հնչել, տեսել է դեմքեր, որ վերջին պահին կարգի են բերվել մեկնումից առաջ,
Գուցե ինքն էլ է կարոտել մեկին ու քաշել անձայն կարոտի հառաջ։ Ինչեր է տեսել մեր տան հայելին, ու այսքան տարի, ու այսքան երկար։ Տեսել է պապիս և սենուտներին, կարոտել նրան, ով արդեն չկար։ Ինչեր է տեսել մեր տան հայելին շատ, պոյզը երկային շատ։ Այդ հայելու մեջ այսօր որ նայում ես, Լոր ջան, դու ինչ ես տեսնում, դու ինչ ես պահանջում այսօրվա հայելուց։ Չգիտեմ լավ է թե վատ, բայց ավելի շատ տեսնում եմ ինձ փոքր տարիքում։ Շուշուտ ես գնում այդ հիշողությունը, ուզում էի հասկանալ։ Հիշողություններ շուշուտ եմ գնում։ Երկար ժամանակ անցկացնում ես, ինքը լավ կոնստրուկտիվ լավ տեղակի աշխատանքային, այդպես ասեմ, աշխատանքային պրոցեսի ժամանակ անգամ մտքերով գնում եմ, գնում այդ հին հիշողությունները։ Ինչ կհիշեցես, որտեղ ես ապրել։ Ես ապրել եմ Տավուշի մարզի պետ քաղաքում, ույս ունեմ շատ շուտով էլի վերադառնալու եմ ու ապրեմ Տավուշի մարզի։ Այսինքն 24 ժամվա ընթացքում շատ ես գնում։ Շատ եմ գնում։ Այն ես շատ գեղեցիկ, շատ գեղեցիկ ներկայացումներ։ Բարս ջան, ես լսենք։ Ինձ վրա կիրակնալույսի խաղաղությունը և շուրթերիս մեջ խոնարումներին կրակի կարմիր։ Կապույտից իշնող մարմինս վերջի առարջություն է ու ես հոգնության վերջին պատառն եմ երկնքից երկիր, ու ես իջնում եմ մաթի մխանքով դառնում իգուն, և այս աշխարհի թախիցը շնչում բոլորի նման, և ես ամենքի սիրտը չիմացող մայրամուտ թաքուն ուխտավորվում եմ մեղքաթով լինել հանուն հարության, բայց տես աչքերս մուրում են ուրախ մի գլխապտույտ, որտեղ սատանան համառող քիմքի սրճվանք կսնի, ու իմ ցնորքը մուտքիշերի պատերին կսվող մեղանչության մեջ վերջին քաոսի հուշով կծխի։ Շարունակենք, Սուրճ ջան։ Սուրճը դառը։ Ինչ որ կես գավաթ դառնություն սև ջրի մտքեր է բերում քաղցրու սիրալի, և ինչպես չսիրել դառնա ամը նրա։ Եվ աշխարհն այս կլոր մարդկանց գլխի պես գուցե մի օր սկսի մտածել, ովքեր են դեմքիս տներ նկարել ու քառակուսի սենյակների մեջ անկյուն են փնտրում տեղավորվելու, ու կարոտում է գուցե դեմքերին մեր կլոր աշխարհն այս խելար, ինչպես այսօր ես կարոտել եմ քեզ իմ կես, կարոտել եմ առավել քան երկել է, ինչպես երեկ դու բարերովդ ազդու պատմեցիր, խոսեցիր այդ մասին։ Դե ինչ, սիրելիս, սա կյանքն է ու մենք թաքնվել նրան չգիտենք, այս կլոր երեսին ես գտա իմ կեսին ու կարոտի հասցեն իմ փնտրած, այն բերում է ձեր տուն սենյակի մի անկյուն, որտեղ դու հեքիաթս հորինում։ Շնորհակալություն։ Վարս, եթե ժորը հիմնականում շուշուտ է գնում անցյալ, դու որտեղ ես, ներկայում ես, ապագա ես գնում, թե… Ապագա չեմ գնում։ Հա, քո գնացքը ուր է ավելի շատ տանում քեզ։ Անցյալ գնում է բնականաբար։